Amen.
cineva în această sală clar, evaizațial, sub persoana să fie sub trebuis, polariat, e plin de timp așa de răsut, e ca așa mi, e văzat-o, văzat-o până tosul, vorbim de paravoi, e vies la nu țanem, zor cu fiul, e văzfarăs, în nou e văzdocuiță, bo, așa, e miște la vindeată, să amintelit să amen, părinți, arașiți, ea nu așa, așa, o, bravo, ce-ți vă mulțumim, Doamne, că-ți poate, de bine, că-ți vă mulțumim, Aske morgo se suti matu, ela more priyasi. Duas morgo suti me, prde morgo suti me, prde morgo suti me,
Oh,
Եվ այս բանը պիտի արենք,
Եթե աստված ցույց տա, որ եթե մեկ անգամ ու կրկնասնեի համար ողջաշեցի եւ հրավոր պատճառները ավարտակից եւ աստու փոխուի աստու գերեզի փոզի վայր գնացավ բարի աշխարհի զորությունները ճաշակեցի եթե սայդակ է անհնար է եւ անհնար ապաշխարից արդորովել որովհետեւ նրանք վերստի աճն են արում աստու Եվ դարձյալ կարգում հայտարար ազգում։ Հանի որ այն ռողը որխում է շատ ամբաց իրվերսատված անձները և ողտակրատ։ Արդյունքները կավիս նրանց, որոնց համարը շատվում է, աստուս հողություն է ստանում։ Իսկ եթե ուչ և դարկասք է կավիս, նան պետք է և աճանի անեցքի, և դա վարճանը այդվելն է։ Alleluia, Alleluia, ես վայրենով դուզյուն աստվածի սիրով եր ես տացի նաղող Երուսաղեր։
اسقط بكين يبهر بوخري كنتم حيلاي بري زايسي سنت صوفر كاتو بكيري يبهر كنتم سوط بكيري
Thank you.
Arkelangov je vizio moza, cevicam zula pasa, kalakas je omenaj srpoc, jer iz viša dagi slug padara savače.
Επαμένα του Παπά, Επισκόποσας, Επισκόποσα παιδί με ροϊ επατφάλα, χάιρα παιδί, αμέναν αιός πιάνουν, πιάνουν, καρε κλείσε φασάντουι, κατώ γλυκόσι, γεβάρα ραζιάν αιρά πετάνια, τέπις πάρες να μάρας νορτά καμπό χάρον, πιάνουν να βάσαν σε φάσαν, αρκ Επισκόποσι, γερνάνα εις ώρες φάσαρα, αρκες φάσουσανε, και βάσε ζωρουτια και βάσουτια στα καβόρας Χριστόνεϊ και ρισχάνα σε πάρε πασχίτσα βασέσου και βλέντρεσου και βάσο κοτσαγκούτσελος και βασαραβέν βάσε ραγκουτια ραγκούνα μετά σε μέρος και σύνολα σε πόγε και μεσκόι και βόκια το βαλιά σωρίνε ραγκούτια. Thank you.
իր արդ հողորմությանը և արդասիրությանը շորհիմ վերգին անգամ արիտ դվեց մեզանից յուրական ժուրի, որպեսի համախմբվենք հավատքով միաման և մասնամից դարնան բալարակի որնաբեր արարողության։ Միաժամանակ որդիական երախտարկինություն գայտնեմ Արարատյան հայրապետական դեմի բարեկամ առաջնորդական փոխանորդ Ձեր Նավասարդ Սրբազան Արքեպիսկոպոսին, որուն օրհնությամբ դարձյալ առիթ ունեցա ծերեն ամոթագից հրդարում։ Հանուն օր և օրդո և օգույն Սրբո ամեն։ Ով ասված ներիր ինձ մեղավորիս, սիրելի ավանացյալներ, մեր դերը և բրգիչը Իսուս Քրիստոս ընդհանրապես արակներով խոսում է, արակների միջոցով հոգեշահ հորդորներ և դաստիարակիչ խորհուրդներ կփոխանցեր հետևորդներին։ Իսուս մեր մրգիչը իր քարոզախոսության ընթացքում հատուկ բաժին վերաբահեց արակների, Աստծո արքայության մասին խոսեց արակներով, աստվածահաջող կյանքի և հարոյական ապրելացեղի գեղեցիկ պատկերը ցույց տվեց արակների ժամքով։ Պաստորեն Քրիստոս ընդհանրապես խոսում էր արակներով և այսօրվա մեր հոգևոր խորհրդածության թեման Փարիսեցին և Մաքսավորը արակն է։ Վստահ բար այս արակը ծանոթ է ձեզի, Իսուս այս արակը պատմելով ասում է Փարիսեցին և Մաքսավորը դաջար եք ամաղոթելու, Փարիսեցին աղոթքի կանգնած ինքսին կովեց և աղոթքի մեջ ասաց կկոհանամ քեզանից դեր, որովհետև ուրիշների նման քո ապրշտակով կամ շնացով չեմ, ինչպես նաև այս մաքսավորի մեջ չեմ, և գսե շաբաթ երկու անգամ ծով կվահեմ և մի վստացվածքի դասանորդը դարիս եմ։ Իսկ մաքսավորը երկու գայլած Աստուծո ասում է, ով ասված ներիր ինձ մեղավորիս։ Համարձանություն չուներ աչքերը վեր բարձրացնելու, ուրցքերը գծեցեր և գսեր դեր ներիր։ Եվ Իսուս եզրակացնելով գսե Մաքսավորը արդարացած դուրսերը դաջարեն, որովհետև գսե Իսուս ան, որ իր անձը բարձրացնե, պիտի խոնարհի, և ան, որ իր անձը խոնարհեցնե, պիտի բարձրանա։ Նախ և առաջ պետք է հարց տանք, արդյոք մեր դերը ինչու մատնեց այս արակը։ Ուղաս ավելարանիչ կբարձե նպատակը, և գսե Իսուս այս արակը մատնեց այն մարդկանց համար, որոնք համոզված էին, թե արդար են և ուրիշները գարհամարհին։ Ուրեմն կտեսնեք արակի նպատակը իրականության մեջ արդության, հսկացության հրավեր է, որպեսի մարդիկ թատրեն մեծամտութենե և ուրիշները չարհամարհեն։ Փարիսեցի և Մաքսավոր, եկեք անդրադառնանք ովքեր էին փարիսեցիները և ովքեր մաքսավորները։ Իսուսի ժամանակ փարիսեցիները կրոնական խմբարձություն էին, բաղբանողական ուղղությամբ և իրենք խորապես համոզված էին, թե պետք է օրենքը տարածիկ երկով գործադրել։ Իսկ իրենց ընթացքի մեջ մեծամիտ էին և այլամերջ։ Իսկ մաքսավորները ռոմեական գայշության Հովանի ներքև գործող բաշխոնյաներ էին և իրենց գործը դուր քաղաքեր էր։ Եվ ընդհանրապես իրենք օգտագործեին այս բաշտոնը իրենց անձնական հաշիվներուն համար։ Պաստորեն մաքսավորները ադելի և հրեաները խոր աչքով կդիտեին մաքսավորները։ Եվ Իսուս ընդհանրապես քարոզախոսության ընթացքին խտրություն չդրավ մարդկանց միջև, իր բրկության հասը հրավերը դրեց բոլորին անխտրություն։
Ծիրս։ Այցելեց Սիմոն Փարիսեցի դամը, երբ այդ մեղավորին մոտիկացավ Քրիստոսի առջև խոնարհեցավ, լացեց Քրիստոսի ոտքերը համբուրեց և ազնիվ յուղի շիշը տարվեց Քրիստոսի ոտքերին, և Իսուս նաև այցելեց Մաքսավոյի, Զաքեոս մաքսավետի դամը, և Մաքսավոր Զաքեոսը որ գարճահասավ և իր պատկերացուցածեն շատ ավելին վայրեց, և Իսուս լսավ այսօր այս տունը մրգվեցավ, որով է մարդու որդին եկած է որածը մնդրելու և կրգելու։ Ուրեմն Քրիստոս այս հարագով իրականության մեջ հրավեր տալիս է մեզի նաև, որպես մենք ապրենք խոնարհության, հսկաստության, իմաստության, օրացած ծխջումով, ամբողջ խոստովանության, որպես մեր ամբողջական կյանքը լինի վավերական աղոթ և մեր սրտի որևէ բարձրացած մեր աղոթները անուշակույն ուղի ծուղի նման ընդունելի լինեն։ Եկեք սիրելի ներբահը մտածենք, այս արագ այսօր մեզանից յուրաքանչյուրի ինչ պատկան կփոխանց է։ Առաջին հերթին եթե մենք նայենք Փարիսեցի վիճակին, գեցվածքին, Փարիսեցին նախլավս կսար աղոթել, լսավ Աստված իմ կփոխանամ քեզանից, բայց հետո այդ աղոթքի ընթացքը փոխվեցավ, զսպված փոխաբանելու փոխարեն ինքսին փոխեց, և ավելարանը կսե իսկական ընդրյալը այն չէ, որ ինքսին կկով է, այդ ան որ տիրոջ հոմ է կկովի։ Ուրեմն Փարիսեցին առաջին սխալը զսպված փոխաբանելու փոխարեն իր անձը փոխաբանեց, երկրորդ բացականների մեղադրեց, հայվանեց, լսավ ուրիշների պես գող, անիրավ, ապշտագող, շնացող չեմ, ուրեմն նա ինքսին կովեց, զասված կովելու փոխարեն, երկրորդ բացականների մասին խոսեցավ և մեղադրեց, ուրիշների նման ապշտագող չեմ լսավ։ Երկրորդ տեսավ այդ մաքսավորը և այդ մաքսավորին դատեց անարհական, արհամարհական մոտեցում ցուցադրեց, լսավ և այս մաքսավորի նման չեմ։ Երկրորդ ինքսին արդար գացեց, լսկսեց խոսել և գործերի մասին, շաբաթ երկու անգամ ծոմ կվահեմ, իմ ստացվածքից տասնամորդը տալիս եմ, ուրեմն կտեսնեք հաջորդական սխալներ կային, փոխանակ տիրոջ խորհրդությունը խնդրելու և Աստծո Սուրբ Անունը մեծարելու մեծամիտ էր և ինքսին կփոխ էր։ Փարիսեցին կարծում էր, թե ինքն արժանավոր և եզակի առանձնաշնորհյալ անձնավորություն է, աղոթքի մեջ չկար խոնարհություն, և որովհետև աղոթքի մեջ չկար խոնարհություն, բնականա բարբայև չկար հոգևոր ջերմերանդություն, չկար ամբողջ խոստովանություն, և չկար նույնիսկ Աստծո մոտենալու բարի դրամատրություն, ուրեմն երբ խոնարհությունը կբացակայի, ավերներ կկործվի մեր միամտի մեջ, ոչ միայն ասենք մեր առօրյա շնորհման ընթացքում, այլև մեր բաշխանութային կյանքը կխախտվի և մեր աղոթերը կդառնան անընդունելի։ Ուրեմն այս Փարիսեցին մեծամիտ էր, իր սխալը չտեսավ, տիրոջ խորհրդությունը չխնդրեց, իր արդար գործերի մասին խոսեցավ, բացական մարդկանց մեղադրեց և ներկա եղող մաքսավորին ցեղոմը արհամարհեց։ Տարօրինակ է, եկած է աղոթքի, բայց աղոթական իրավիճակին շատ երկրի էր։ Մաքսավորը եկավ և աչքերը մեր բարձրացնելու համարձակություն չուներ, լուրջ գծեցելով ասում էր ով Աստված, ներիր ինձ մեղավորիս, շատ կարճ աղոթք է այս խորի մասը։ Փարիսեցին աղոթքի մեջ կար հարվ, նային խոսքեր, բայց չկար որք, չկար ոգի, չկար բարեբաշտական հսկացում, և այս մաքսավորը շատ կարճ աղոթ ասաց, Աստված բարեն չի նայում, Աստված կնայում օգու օրկում, եթե գավ խոնարհություն, Աստված խոսքերին չի նայում, Աստված ուզեր տեսնել, թե որ կանով մեր սիրտը պատրաստ է տիրոջ ոգը ընդունելու և տիրոջ անմիջական ներկայությունը վայելելու։
Հարիսեցին ժամանակ անցկացրեց, բայց մաքսավորը և սիրտը դնեց, լարբերությունը մեծ է, մեկ ուզում էր ժամանակ անցկացրել, իսկ ուս ուզում էր և սիրտը Աստուծուն նվիրել, որպեսի մաքրվի Աստուծո շնորհով ու օրհնությամբ մեղքի անդեղությունեն մաքրվի և Տիրոջ շնորհով և երկը պայծառնա և ձարնազարդվի։ Ուրեմն այս է սիրելիներ, մեր այս երկու երբարները ցույց տալիս է, մեկ ինքսին արդար կգածել և երբ կմնացենք արդյոք կա կատարյալ արդար աշխարհում։ Հին ուտեն օրինակն է, հոգ երանելին, համբերության օրինակը այդպես է, բայց հոգ ուներ ծածուկ մեղքն է, նկարագրային բացասական կողմն է, ինքսին արդար կգածում էր։ Հոգ աստվածաբան էր, չարութերեն հուսաբեր, ինչպես աստվածուկը կրկնայ է, բայց ներքուս ուներ ծածուկ մեղքն է, ինքսին արդար կգածում էր։ Եվ դրա համար Երիուս Հոբի գիրքի 32-րդ գլխի մեջ այդպես կարևոր հնարավորություն է Հոբի մասին, լսե Հոբ իր աչքերին առջև արդար գերել էր և ինձին Աստուծո ապրի դարձել էր, և Երիուս մեր ոճով ներառվեց Հոբին և ասաց, դու գրգածես թե Ադինա ճիշտ է, երբ որ դու լսես Աստուծո առջև ես արդար եմ, ուրեմն Հոբ երբ որ նեղություններում և դարաբանքներում մատնվեցավ, դժվարության ենթարկվեցավ, երակրության մեջ այդ դարաբանքը դաստիարանիչ ներակատարություն և բարերան աստեցություն ունեցավ, որպեսի Հոբ Աստուծո հզոր ծերքին առջև խոնարհվի, Պետրոս առաքյալ լսե, Աստուծո հզոր ծերքին նա խոնարհվեցեք, որպեսի հարմար ժամանակին ձեզ բարձրացնե։ Ուրեմն առաջած գիրքի մեջ լսե, Աստված հակառակ է անբարտավաններում և շնորհք տալիս է խոնարհներին։ Ճշտ է Աստված մերժում է, ավելի այսպես հորեղ հաստատուկը ասում է, Աստված հակառակ է անբարտավաններին, անբարտավանություն, այսինքն նպատակություն, նպատակությունը պատճառ դառնա, որ մենք կրախտի ճանապարհին եկանանք, իսկ խոնարհությունը պատճառ դառնա, որ բրկության ուղիեն ընդառնանք։ Ինչպես սուրբերը մեկը լսել, բոլոր շնորհները և բարգևները մեզ հասցնում են մինչև դրախտի տուրը, այս խոնարհությունը կտրակեր դրախտի տուրը։ Ուրեմն Հոբ այդ նեղություններում ընթացքին հսկաց իր սխալը և լսե Աստուծուն, իմ անձս կարհամարեմ և հողի մոխիրի վրա կզղջամ, որովհետև ավարտին Աստված հայտարարել է հիսե, ուր էիր դու երբ երկրի հիմեր է ծնեի, դու գիտես, երբ ինքի թաղտիկները, խորհուրդները, երբ հիսե դու մտել ես սյուների իշտեմարաների մեջ, դու գիտես հիսե գարմունի կանցարաները, և այնտեղ ոտ կրտունի դեի արդրջը, և միայն հնարավորություն ունի իրոջմով արդարանալու, և գիտեք ավարտին Աստված առանց կորմի հոգը կպուշվի, կարողջանա, Աստված գնա նրա նոր խորտիներ դուսվեր և իր միջանքը նախկինեն շատ են ավելի լավը։ Ուրեմն հին ուղի մեջ այդ Հոբ երանելի ծածուկ մեղքը ինձին արդար գացել։ Ուրեմն մենք առաջախ կգացել, թե մեր գարձիկը ճիշտ է, մեր տեսակետը վավերական է, մեր խորհուրդները արդար են, բայց արդյոք որ տանով մեր մտածումը, մեր խորհուրդները, մեր հսկացումները Աստուծո դարգին և օրենքին համապատասխան են։ Մաքսավորը երբ ապոտեց, ավետարանը ասում է Տեհուն կեցած էր, հարիսեցի մոտ էր կիրկով Տեհով, բայց Հեռու էր Աստուծուն զրտով։ Մաքսավորը որպես Տիրկ, որպես Տեր Տեհուն կայնած էր, բայց Աստուծո մոտ էր, որովհետև խոնարհություն ուներ, այսպես առաքինությունը, որոնք կարիք ունենք բոլորս անխտիր, որպես կարողանան արժանավոր քրիստոնյա դառնալ և եկեղեցու անդամ դառնալ, որպես կարողանան շնորհներով ծաղկել և Աստծո դարձնալ,
ինչու մեծարդ է ասվածինը, որով էր հեզ ու խոնար էր, աստծո կամքի հնազանդեց, եվ երբեք մեծամին չեղավ, ասվածամոր երանի նարիս էին, Հիսուսի ասացին երանի անգնոչ, որ կեզ նղացավ և դիեցուս, ասվածամայրը կանկատարնան, թե ինք նստացած է կիազան շնով, բայց եմ այդպես մնաց հեզ ու խոնար աղախինը Քրիստոսի։ Սիրելինը, Փարիսեցի է մաքսավոր առաջ պատմված կչ է, այլ պատկան տալիս է, յուրականչուրիս, որպես իմե անցը ինտակնության ենթարգենք և մաքսավորի օրինակին ենելենք, մաքսավորի օրինակով ընտանանք, որով է դեմասված աղոտից առաջ ուզում է խոնարություն և բարևեն առաջ ուզում է բարեմաշնական ապրում և հսկացում։ Եվ վերջապես, մի դեմ ադրական է այսօրվա մեր այս հոգևոր խորհրդածության թեման, երբ բոլորս կպատրաստվենք նոր տարին դիմավորելու, այո կան մահույսեր, դրական պատկերացումներ, ակնկալություններ նոր տարվա համար, բայց միաժամանակ այսօրվա այս հոգեխոս արագով մեր դեր հիշեցնում է մեզի, թե նախ կան նոր տարին դիմավորելը բահմնային անցնող օրերին և ամիսներին, թե որ կանով մենք խոնարհության ապրեցանք, որ կանով մեր ժամանակը արժևորեցինք և որ կանով մեր սխալը սրբարգելու ծրտում ունեցանք։ Քրիստոս այս արևով մեր սխալը սրբարգելու արվեստն է, որ մսովորեցն է մեզի։ Այդ մենք սխալներ չգա արդարված, բայց և այնպես խոնար մարդը գանդրադարնալ է վիճակին, և ուզեր փոխել իր ընտածքը, և խոնահատար նմոտիկանա տիրոջ և հնդվե շնորհքի է գործությունը, որպեսի ձգտում ունենա լավեն լավարգույնի, լավարգույն են կերազանցի և կերազանցեն դարարյանի, որով են Քրիստոս դերան կարոզի ժամանակ ըսավ կադարյանի մեկ, ինչպես որ ձեր երկնավոր հայրը կադարյանի։ Մենք որեր վերջ պիտի ընդունենք Քրիստոսի հրաշապար ծննդյան տոնը, և Քրիստոսի հրաշապար ծննդյան տոնի որ նությունները կստանանք, հետ երբեք ապրենք խոնարհության։ Քրիստոս ինք մարդացավ, երբ ինք եմ երկիր խոնարեցավ, և ինչպես սուրբերեն մին ասում է Աստուծո որդի, մարդու որդի եղավ, որպեսի մարդոց որդիները Աստուծո որդիները մնան։ Ուրեմն, մենք եմ որ նվադրաստվենք այս դորական մնորդին, դիմավորեն նորդարին, ծնծության տոներ Քրիստոսի օրնաբեր ծննդյան հրաշապար ծննդյան տոնը, ավասիկ այս արագը, այս կերծիկ արագը ունի խոր և դաստիարակիչ բնույթ, որպեսի իրոք դարողանան խոնարհաբար ապրել, խոնարհաբար կնշանակե Քրիստոսի օրինակով ապրել։ Եկեք սիրելիներ, աղոտ բարձրացնենք մեր սրբի խորերեն և հնդրենք Աստուծուն, որ դա մեզի զորություն, որպեսի կանդրի, հնաչնչվի, ես ապաշտության բուրկը, որ մեր սրդի մեջ է, որպեսի մեր սրդերը վերածենք մսուրի, և այնտեղ պրկիչը ծնի, և մենք ապրենք վերածնութմը, պրկչի ներկայության և Սուրբ Օգու ներկողություն, այն ամեն է, որ մենք պիտի դառնանք իսկապես խոնարհ մարդիկ, մեր դերությունները ճանչնալով, մեր նկարությունները ընդունելով, մեր մեղքերը խոստովանելով, այն ամեն ցգտում պիտի ունենանք, հասնելու Աստծուն, ներքին մղումը պիտի ունենանք, ապրելու ճշմարիտ հավատքով, բավերական և անխարտախ հավատքով, որպեսի կարողանանք իսկապես այս աշխարհում ապրել խոնարհության և Քրիստոսի բարերով թարգնալու համար, լինելու համար երկրի համը և աշխարհի լույսը, այն ամենն է, որ մեր նկար ներմեռանոր անձերում ընդ մեջ է, մեր անձերի ճամփով պիտի կարողանանք հարավորել ամենասուրբ երկրությունը, Հայրը, Որդին և Սուրբ Օգին։ Ամեն։ Եթե մեզ համարձակացանք, բարձրավոր Պարանը, Ստեփանոս մեր
Amen.
ուտյուն է մաս, Սամոս ասացեք երնաստուզով մերում, Սամոս ասացեք երկանոր դագավորիս մերում անմային, որ նրսիրաս երով է ամաս. Ասացեք մերաս, Спасибо, Господи. Айсу.
Ես ունի միշտ աշխիքյան եւ բարեկոս արդիացին որդին Աստուծո։ Միշտանոքյանը որդնյալը ես, արձակես սես մեզի կապանած վերված վերուս առաջերը։ Ոստովանցելոց է մուրացելոց է ուսկարգավուս կանալան շամկյան եմ ամրամասլոխեին։ Կեզոր արձակցեք հեկրի հեծյան ձրկյալ եվ դինոստովի պանին արձակև ձեզ։ Համեր այն մասնք թրենյանասլերոցի պարին։ Եվ ինձ ձեզ բարեկորչում եմ Փառը Սանտոսյան գնացը։ Ամեն։ Շիալ ջի, վերջին բարակը Ձեր գործը օգեոր, ձի սրան
սրբություն առաջացեք նոր խոսած կերծավոր մաքսավորների մասին։ Thank you.
Meni
ժամանակին եւ իշխան քերտաստանին ամուրեն ջենջանի իշինայե բզոնից արիտիշան արիանի որով իշխանակի 10-րդ տարիցի օդյանից այսօր պատարիցի եւ իշխան քերտաստանին ամուրեն ջենջանի իշինայե սոգին Զաքարյան Սոնյայի երբանի Ատոջանյան Ստեփանի Գովանի Զաքարյան Միտայի Հովանեսյան Միշայի Պարտուշայի Միքայան Սարսի Ստեփանյան Սարսի Ստեփանյան Աշոտի Հրամիշի Դիարյան Աննայի Սամվելի Սարիգյան Գարդի Գինամենի եւ շատ ջերդասմատների Հավորեն Ներջերդյանների Միշինան Սոտիսն Արսունյան Սորակի Մգրջան Գյուրինի եւ իշխան քերտաստանի ամորեն ընդդիմացի իշինան սոգիս ակոբյա սիմոնյան մոլանյա սարսյան ազագանյա ջա ջաթոյա անդիասյա բարտաշյա քարանջա մատոսյա մերկոնյա բազարյան նիկոլայ գրիգորյան արաչի մորոզովա մարիան Վիոլետա Հրաչի, նաև Միշիր Խաչիկի, Նեմուշին, Սերոժի, Մխիտարյան, Մաչկարյան, Սևանի, Եսայան, Մելոնի, Նարությունյան, Պախոնի, Բարակերյան, Մխիտարյան, Եսայան, Դարուսյան, Միկորյան, Ասադերյան, Կարավետյան, Չիլիկյան, Վարդյան, Վերոնյան, Կազանյան, նաև Ժենյան և շատ դերդասմանների համորեն ընջրծյալների Իշինան Սոգիսը, Պետրոսյան Բաքերի, Պողոսյան Ժենյան, Պետիկի, նաև Պողոսյան Նենիկի, Հոպերյայի, Միրուկյան Ասպետի, Գրետայի, Ավետիսյան Սիլվայի, Իսկադարյան Բարազատի, Պետրոսյան Դագոյի, և իշար, Երդասկաների ամուրեն մեջվեցյալների, Իշինան Սոգիսը, Հայավետյան Գրվիկի, և իշար, Երդասկանի ամուրեն մեջվեցյալների, Միշինայ Սոգիսը, Միկայան Ավրակի, Սվետլանային Հորոգակության, Երորդյան Ասյային, Շահինյան Յուրիկի, Սարդարյան Վիոլետային, և իշալ Ձերդասմանների հավորեն, ընջրծյալներին, Միշինայ Սոգիսը, Երորդյան Հոմերոսի, Ռազմիկի Նանայիկի, Ռուշանյան Անուշատանի, Ջուրենտային Կարոյի, Բարմիկի, Գրիշայի, Լյովայի, Արամիկի, Գայանեին, Վլադիմիրի, Մարգարիտի, Գրիշայի, Մեսեսյան, Սարսյան, Մանտոնյան, Հոդանեսովա, Լիմայի, Սումերի, Գրիգորի, Հաջատրյան, Սիրանուշի, Շահինյան, Սումերի, Մանտոնյան, Անդրանիկի, և իշխան Ձերդասմանների, ամորեն ներջերդյալների, Հայր, Միշինայ Սոգիսը, Զաքյան Բանիկի, Ազոյի Նավասի, Հայկանուշնալի, Կարտաշյան Սամերի, Արցախի, Նորվանդի, Սիվանդի, Իների Նաշերի, և իշալ Երդասվանների, ամորեն ընջրծյալների, Տրիշինայ Սոգիսը, Հովանիսյան, Սուլենի, Հեմայի, Սամերի, Սամերի, Նորայի, Ուկուչի, և իշալ Երդասվանների, ամորեն ընջրծյալների, Տրիշինայ Սոգիսը, Հակիրոսյան Սիմարունի Սվատենիկի, Աշոտի Միշանի, Ումրիկի, Դաշյան Գևորգի, Մարինեի Գրիգորի, Սատենիկի, Հիսիմեն Նիկիթյան Գերենայի, Տերիսի, Հովանիսյան Բարիկի, Սարսյան Մավելի, Կողոսյան Էդուարդի, Ունեն Տատիկի, Քրիստինայի, Սելյան, Պատին և Իշար, Գերդասնամենի, Ամորեն Մենջեցյանների, Իշինայ Սոգիսը, Սախանյան, Սարսի, Մարդիկի, Սարյան Դինյարի, Սարսյան Կարենի, Վաղդրի Կատորյան, Մավասի Մինասի, Հարությունի և իշար Երդասկանների, Հանորեն ընջրծյալների, իշինայ Երորդյան Ուգենի, Երորդյան Գրիգորի, և իշար Երդասկանի Հանորեն ընջրծյալների, իշինայ Սարսյան Լերոնի, Սուկյասյան Բարդուշի, Ավդասարյան Սոնիկի, Նույթյանյան Միքայելի, Ակորի, Սուրենի, Սպար, Սպարտակից,
Ամենը սյանսը, ամեն։ Որ մի որ այդ անձավրաց, աստված ոգիներ ուսավորի, մնացողաց առաջատություն։